շատ շուտով ձմեր պապը պետք է հայտնվի մեր բեմում սիրելի փոքրիկներ, իսկ այդ հարցը ով է լուծելու? Իսկ այդ հարցը լուծելու է իմ օգնական Դավուլը, Դավուլ ջան։ Հիմա տեսնեք ոնց է այդ հարցը լուծելու։ Ալո, Վովա, որտեղ եք հասել։ Ահա, հասկացա։ Ուշացա։ Պարզ է։ Հա, Դավուլ, ինչ էին ասում։ Ոչ, ուղղակի երեխաների կանչին են սպասում։ Նրանք այստեղ են, ուղղակի երեխաների կանչին են սպասում, հա։ Երեխաները, եկեք կանչենք միասին։ Ձմեր պապի, ձմեր պապի, ձմեր պապի։ Ողջույն, ողջույն իմ փոքրիկներ, ողջույն հրաշք մանուկներ։ Ես շատ ուրախ եմ, որ վերջապես եկա եւ հասա այստեղ այս գեղեցիկ միջոցառմանը։ Շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին եւ շնորհավորում գալիք տոները։ Ձմեր պապա, մենք անհամբեր սպասում էինք քեզ, որպեսզի մեր մրցանակաբաշխության փակման կախարդական խոսքը տրամադրենք ձեզ։ Օ, շնորհակալ եմ, շնորհակալ, իրոք անչափ զգացված եմ, այդ մեծ պատիվ ունեմ այդ կարևոր առողությունը ինքս կատարելու համար։ Եվ այդ առիթով ուզում եմ մի գեղեցիկ բարեմաղթանք ասենք մեր գալիք տոների առիթով, որից հետո կասենք կախարդական բառերը։ Եթե դեմ չեք, սիրելի փոքրիկներ եւ սիրելի մեծ թորնիկներ, մաղթում եմ ձեզ գալիք տարում սեր, երջանկություն, թող միշտ մեզ շրջապատի մանկական խինդն ու ծիծաղը եւ իհարկե մանկական գունեղ եւ հեքիաթային պարերը եւ իհարկե անչափ շնորհակալ եմ ինքս քերի մուլտիկնիկին, ես նրան արդեն գիտեմ 17 տարի ի վեր եւ շնորհակալ եմ այս գեղեցիկ մանկապաշտ միջոցառումները կազմակերպելու համար, որի վառ ապացույցն է այսօրվա մրցանակաբաշխությունը։ Շնորհակալություն քեզ, սիրելի քերի մուլտիկնիկ։ Ձմեր պապիս, հիմա ժամանակը չէ կախարդական խոսք ասել։ Իսկ ժամանակն է, քանի որ հատկապես այստեղ է եկող տարվա խորհրդանիշը։ Ծափարենք մենք։ Ա, 2020 թվականի Արնետն է այստեղ։ Արնետները ես կասեի։ Հիմա ասում ենք այլ բուլտա փոքրիկների հետ միասին։ Այո, բոլորը միասին։ Երեխաներ, պատրաստ ենք։ Այլ բուլտա։ Ովան ծաղիկներ են նվիրում մերի։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ այս աշխարհում ամեն ինչ ունի իր ավարտը։ Ահա եւ ավարտին մոտեցավ Մուլտիկնիկ 2019-ը ազգային մանկապատանեկան ամենամյա երաշտական 9-րդ մրցանակաբաշխությունը։ Այս մրցանակաբաշխության ավարտը նոր սկիզբ է Մուլտիկնիկ 2020-ի։ Կհանդիպենք հաջորդ տարի։ Կհանդիպենք հաջորդ տարի։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր Դավուլ։ Փոքորձը արա։ Եկավ Դավուլը, գնացի։ Ուրախանում ենք սիրելի փոքրիկներ։ Հիմա որում ենք նոր տարի, մենք սպասել ենք երկար մի ամբողջ տարի։ Եկեք ուրախ դիմավորենք, ու այն տարին ճանապարհենք, ու երազանքամ անորին նորից պահենք։ Ահա պահն է մոտենում, աշվատ ժամեն է մնում, քանի շատ տարի դիմավորում։ Ամա, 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 նոր է այլ ժարպարեք չերա։ Ամար
հաջորդ տարի, սիրելի փոքրիկներ, շնորհավոր։